Աղվեսը և ջաղացպան։ Մի ջաղացպան ամեն վաղ տենում էր, որ իր ջաղացի ալիրը խառնացա։ Շատ միտք արեց, համաչիմացավ, թե ալիրը ով է խառնում։ Մի օր նա ղարաուլ քաշեց ու տեսավ, որ մի աղվես եկավ ու ալիրը պոչով խառնեց։ Ջաղացպանը այն սհաթը վրա հասավ ու բռնեց աղվեսին։ Աղվեսը շատ աղաչեց, պաղատեց, որ իր անվնաս չտա ու խոստացավ, որ ֆլան թագավորի աղջիկը իրան կնիկ կբերի։ Ջաղացպանն էլ ասեց, լավ, թե որ դու կարեն ասես այդպես մի լավություն անի։ Մեկ էլ օրը առավոտը քշերով քշերանա, աղվեսը ջաղացպանի հետ ճամփա ընկավ։ Աղվեսը ներս մտավ թագավորի պալատը ու ասեց, թագավորն ապրած կենա, չախ-չախ թագավորի տղեն եկելա, կու աղջիկը պտի նրան տաս։ Թագավորը խոսք տվեց, որ աղջիկը նրան կտա։ Այն սհաթը ջաղացպանի ալրոտ ու քնձռոտ շորերը հանել տվեց, թազա մի ձեռք շոր կարեց նրա համար ու ոտից մինչև գլուխ զարդարեց։ Մեծ ղոշում տվեց նրան ու իրը աղջիկն էլ նրա վրա պսակելով ճամփու գցեց։ Ճամփու կեսին աղվեսը նրան ասեց, ես առաջ-առաջ եթամ ու ձեզ համար կերակուր պատրաստեմ, հենց որտեղ տենակ վառած կրակ, ենտեղ եկեք։ Ես մեր աղվեսը առաջ գնալով ճամփին մի վիշապ պատահեց, որը մի քանի երկիր առել էր իրա ձեռի տակը։ Աղվեսը ասեց վիշապին, թե ճարունես տես, երկու իրեք թագավոր իրար հետ եկել են քեզ վրա կռիվ, որ քու երկիրը խլեն ձեռիցդ։ Աղվես ախպեր, բա որդի տապ կենամ, որ պրծնեմ։ Աղվեսը ասեց, հրես, ես խոտի դեզի մեջ։ Վիշապն էլ այդպես արեց, տապ կացավ խոտի դեզի մեջ։ Սատանա աղվեսը խոտի չորս դհիցն էլ կրակ տվեց ու վիշապին մեջը էրեց, ու նրա սաղ երկիրը իրան մնաց։ Այս կրակը, որ տեղան թագավորի մարդիկը, դպա այս կրակը վազեցին ու վեր եկան այս վիշապի քաղաքի մեջ։ Երկու իրեք օրից հետո թագավորի ղոշունը ետ դարավ։ Մնացին աղվեսն ու ջաղացպանը։ Մի օր աղվեսն ասեց ջաղացպանին, որ մեռնեմ, ինձ ոնց կթաղես, որ քեզ ես թավուր լավություն արի։ Խաչով, խաչփարով, ժամով, պատարակով քեզ թաղիլ կտամ, ասեց ջաղացպանը։ Մի օր աղվեսը ղաստամեռ տվեց։ Ջաղացպանը նոքարին ասեց, «Էս աղվեսի պոչից բռնի, քուչ են գցի»։ Նոքարն էլ բռնեց նրա պոչից ու շպրտեց քուչեն։ Աղվեսը վեր կացավ ու եկավ ջաղացպանի մոտ։ «Այ դու ալրոտ ջաղացպան, ես քեզ թագավորի որդի շինեցի ու քեզ համար էսպես կնիկ ճարեցի, դու իմ ղադրը էսպես ես իմանում»։ Ջաղացպանը աղաչան կարեց, որ ների, ու խոստացավ, որ մեռնելուց հետո նրան մեծ պատվով կթաղի։